Մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով յուրաքանչյուրիդ ողջունում ենք եւ Աստծո փառք ենք տալիս այս գեղեցիկ առիթի համար, որ ունենք իր խոսքի շուրջ հավաքված մեր Տիրոջ ներկայության մեջ, առնելով իր պատգամը հենց իր խոսքից։ Ուստի հրավիրում եմ ձեզ ձեր Աստվածաշնչները բանալ Մատթեոսի ավետարան 16-րդ գլխին, որով պիտի կարդամ 21-րդ համարից սկսյալ մինչև 23-րդ համարի վերջը։ Մատթեոս 16 21-ից սկսյալ, այսպես են կարդում Աստծո պատվական խոսքը։ Այնուհետև Հիսուսը սկսեց աշակերտներին հայտնել, թե պետք է նրան Երուսաղեմ գնալ, եւ ծերերիցը, եւ քահանայապետներիցը, եւ դպիրներիցը շատ չարչարանքով չարչարվիլ, սպանվիլ եւ երրորդ օրը հարություն առնել։ Եվ Պետրոսը նրան մի կողմ տանելով, սկսեց նրան հանդիմանել եւ ասել. «Քավ լիցի քեզ, Տեր, այդ չլինի քեզ»։ Եվ նա դառավ, ասեց Պետրոսին. «Հետս գնա, Սատանա, դու կայթակղություն ես ինձ, որովհետև դու միտք չես անում Աստծո, այլ մարդկանց բաները»։ Մեր երկնավոր Հայրը, քեզի սրտի խորքից փառք ենք տալիս, ով Տեր, մեր Աստվածը։ Գալիս ենք քո ներկայությանդ մեջ մեր բոլոր մարդկային տկարություններով եւ խոստովանում ենք, որ մենք մարդ ենք, իսկ դու Աստված։ Մենք արարածներ ենք, իսկ դու արարիչ։ Ով մեր Տերը, գալիս ենք քո հունակ սրտով, փառաբանությամբ, քեզ փառք տալով։ Խնդրում ենք, ով Հայր, որ օրհնես այս պահը, օրհնես խոսքդ մեր կյանքերի եւ հոգիների համար։ Նաև ով Տեր մեզ առաջնորդես, որ գործադրության տնենք այն ինչ որ լսում ենք քո խոսքիցդ, մեր առօրյա կյանքում, որպեսզի քո անունդ փառավորվի եւ մենք հավիտենապես կարողանանք քեզ վայելել։ Օգնիր մեզ Տեր մեր տկարությունների մեջ եւ մեզ առաջնորդիր տեսնելու հրաշալի բաներ քո խոսքիցդ։ Տեր Հիսուսի պատվական անունով եմ խնդրում։ Ամեն։ Սիրելիներ, Աստվածաշնչի մեջ հաճախ հանդիպում ենք այն համարներին եւ բաժիններին, ուր տեսնում ենք, թե իրավիճակների մասին Աստծո տեսանկյունը եւ մարդկանց տեսանկյունը իրարու դեմ հակադրվում են։ Այսօր Տիրոջի շնորհքով հենված բնական համարներին ու այնտեղ Տեր Հիսուսի եւ Պետրոսի միջև տեղի ունեցած խոսակցության Աստծո բաների վրա միտք դնելու մասին պիտի խոսեմ։ Այս նյութը չափազանց այժմեական եւ գործնական նյութ է, որովհետեւ մեր շրջապատում լինի դա մեր անձնական, կամ թե ընտանեկան, կամ եկեղեցական, կամ ազգային, կամ պետական ու կյանքի բոլոր ոլորտներում տիրող իրավիճակները պնդում եւ փորձում են մեզ այդ մեր շրջապատող իրավիճակին նայել ոչ թե Աստծո դիտանկյունից, այլ դրանց նայել, վերլուծել եւ դրանց հետ վարվել մեր մարդկային տեսանկյունից։ Զանազան դժվար եւ նեղ իրավիճակների ենթարկված, երբ մարդս սկսում է իր միտքը դնել մարդկային բաների վրա, եւ այն իրավիճակները լուծել եւ դրանց հաղթելու ցկտումով հենվել իր մարդկային տեսանկյուններին ու ակունքներին, մենք որպես մարդ արարածներ այդպես անելով հաճախ մեզ գտնում ենք մտահոգությունների, տարակարծիքների, կասկածանքների եւ մտատանջությունների ճիրաններում բռնված։ Այսպիսի վիճակներում մարդկային բաների վրա միտք դնելը ոչ թե միայն վնասում է մեր մարմնավոր եւ ֆիզիկական առողջությունն ու բարօրությունը, այլ ավելիով դա վնասում է մեր հոգեվոր կյանքին, վտանգում է մեր հոգեկան անդորրն ու հառաչխաղացքը, եւ ամենակեշը այն է, որ այդպիսի մարդկային դիտանկյունը Աստծո գերիշխան էությունը եւ նրա աստվածային հավերժական ու հավերժարժան փառքն է արհամարում ու դրան նվաստեցնում է։ Այդ պատճառով է, որ մենք որպես հավատացյալներ մեր շրջապատում տեղի ունեցող իրավիճակների հանդեպ
պետք է մեր միտքը Աստծո բաների վրա դրած դրանց նայել, վերլուծել, հասկանալ ու դրանց հետ մարտնչել։ Այսօրվա մեր բնական համարների մեջ տեսնում ենք Տեր Հիսուսի եւ Պետրոսի միջև մի կարճ, սակայն եւ այնպես խիստ ուսուցանող եւ խրատող եւ մեզ դաստիարակող մի դաս։ Այս համարների մեջ մեր միտքը Աստծո բաների վրա դնելու դասը լավ հասկանալու ու այդ դասը մեր առօրյա կյանքում գործածելի դարձնելու համար այս հետևյալ 3 համարները կամ մեր բնական համարները 3 կետերով պիտի ներկայացնեմ։ Առաջին կետում պիտի նայենք Աստծո ծրագրին։ Երկրորդ կետում պիտի նայենք Պետրոսի մարդկային մտայնությանը։ Եվ ապա վերջին կետում պիտի կենտրոնանանք Տիրոջ տված հանդիմանության եւ հրամանի վրա։ 21-րդ համարից սկսյալ կարդում ենք թե այնուհետև Հիսուսը սկսեց աշակերտներին հայտնել թե պետք է նրան Երուսաղեմ գնալ եւ ծերերից եւ քահանայապետներից եւ դպիրներից շատ չարչարանքով չարչարվել, սպանվել եւ երրորդ օրը հարություն առնել։ Նախ եւ առաջ նկատի առնենք թե այս համարի մեջ այնուհետև բառը Տիրոջ ծառայության ընթացքի մեջ գոյություն ունեցող մի հատուկ եւ հստակ անցակետ է նշում։ Այնուհետև նշանակում է աշակերտներին կանչելուց եւ նրանց նախնական ճշմարտություն սովորեցնելուց հետո ահա վրա է հասել այն հաջորդ հանգրվանը, որի ընթացքում այն աշակերտները պետք էր հասկանային, թե որն էր իրենց Տիրոջ Հիսուսի աշխարհ գալու բուն նպատակը եւ ավելի կարեւորը թե այդ նպատակը ինչպես պիտի իրագործվեր։ Մինչև հիմա Տերը հանրության եւ ժողովրդին եւ բազմության էր ծառայում, իսկ այնուհետև, այսինքն դրանից հետո, նա իր ծառայությունը կենտրոնացնելու էր հենց բուն իր աշակերտների վրա։ Նա նրանց պատրաստելու էր ոչ շատ հեռու ապագային իր կյանքի գնով բացահայտել Աստծո ծրագիրը, նրանց կոչման առաքելությունը եւ այն առաքելության առօրյայի կիրառումն ու գործադրությունը։ Ուստի առաջին կետում նայելու ենք Հիսուսով բացահայտված Աստծո ծրագրին։ Ինչ էր Աստծո ծրագիրը։ Նկատի առնենք թե համարն ասում է, որ Հիսուսը սկսեց աշակերտներին հայտնել։ Ինչ պիտի հայտներ նա իր աշակերտներին։ Հայտնել նշանակում է ցույց տալ, բացահայտել, պարզաբանել, լուսաբանել, ուսուցանել, իմացնել, գիտակից դարձնել։ Ուրեմն Տերը մի բան էր իմանում, որ աշակերտները դրանից անտեղյակ ու անգիտակից էին, որով նա հիմա այս կետից հետո այնուհետև սկսեց նրանց այդ ծրագրի մասին ուսուցանել, բացահայտել, հայտնել։ Համարի հաջորդ կիսում կարդում ենք թե Հիսուսը սկսեց հայտնել ինչ, հետևյալը, թե պետք էր նրան, այսինքն Հիսուսին, գնալ Երուսաղեմ եւ ծերերից եւ քահանայապետներից եւ դպիրներից շատ չարչարանքով չարչարվել, սպանվել եւ երրորդ օրը հարություն առնել։ Հետաքրքրականը այն է, որ աշակերտները այս ծրագրից տեղյակ չէին կամ դրան չէին անդրադարձել ու շատ հավանաբար իրենց Տիրոջ նկատմամբ այսպիսի մի ծրագրի մասին նրանց մարդկային մտքից անգամ չէր անցել։ Նկատի առնելու ենք նաև թե այն ծրագիրը, որի մասին Տերը իր աշակերտներին սկսեց բացահայտել, ներառում էր Հիսուսի Երուսաղեմ գնալը եւ այնտեղ հրեից թե պետական եւ թե հոգեվոր առաջնորդներից շատ չարչարանքներով չարչարվելը եւ դրանից ավելի սարսափելին նաև այդ ծրագիրը ներառում էր նրա սպանվելը եւ ապա ինչպես նաև նրա մեռելներից հարություն առնելը։
Նայենք թե Տերը իր կյանքի համար Աստծո ծրագիրը բացահայտելու ընթացքում աշակերտներին ասում է թե պետք է որ Երուսաղեմ գնամ, պետք է որ շատ չարչարվեմ, պետք է որ սպանվեմ, պետք է որ երրորդ օրը հարություն առնեմ։ Իսկ ինչու պետք էր նրան այդ բոլորը կրել։ Ինչն էր ստիպում նրան, որ այդ արարքների եւ պարագաների միջովն անցներ։ Ինչու նա չէր կարող իր կյանքին վնաս ու վտանգ ու մահ սպառնացող այն բոլոր իրավիճակներից խուսափել։ Ինչու պետք էր Հիսուսին Երուսաղեմ գնալով չարչարվել։ Ինչու պետք էր նրան սպանվել։ Ինչու պետք էր նրան երրորդ օրը հարություն առնել։ Պետք էր բառերը ցույց են տալիս, թե դրան հաջորդող եղելությունները անհրաժեշտ հարկադիր դրություններ էին, որոնք անհրաժեշտաբար տեղի պիտի ունենային, որպեսզի դրանց տեղի ունենալով մի ամբողջական ծրագիր գործադրվեր։ Իր պատանեկության շրջանից ի վեր Տեր Հիսուս գիտակցում էր, թե նա իր Հայր Աստծո ծրագրած նախասահմանյալ կամքը եւ հաճությունը գործադրելու համար էր, որ աշխարհ էր ուղարկվել։ Եթե հիշեք, Ղուկասու 2-րդ գլխի 43-րդ համարից սկսյալ կարդում ենք, թե Հիսուսի մայրը Մարիամը եւ Հովսեփը նրան Երուսաղեմում տոնի ժամանակ կորցրել էին։ Եվ վերջապես, երբ որ նրան տաճարումը գտան, տեսան, որ նա վարդապետների հարցումներին էր պատասխանում։ Իսկ երբ 48-րդ համարի մեջ նրա մայր Մարիամը հարցրեց նրան ասելով, թե «Որդյակ, ինչու համար մեզ այսպես արիր, ահա հայրդ եւ ես ցավելով որոնում էինք քեզ», Տերը իր մոր Մարիամին պատասխանելով ասեց. «Ինչու համար եք ինձ որոնում, դուք չգիտեիք, թե պետք է որ ես իմ հորը տանը լինեմ»։ Ուրիշ թարգմանությունների մեջ կարդում ենք, թե չգիտեիք, թե ես իմ հոր անելիքների կամ աշխատանքի մեջ պիտի լինեի։ Հետագային Տերը Սամարացի կնոջ Աստծո փրկությունը ավետիսը տալուց հետո իր աշակերտներին, ովքեր նրանից խնդրում էին, որ մի պահ կանգ առներ եւ մի պատառ կերակուր ուտեր, ասեց Հովանու 4:34-ի մեջ. Իմ կերակուրը այն է, որ ինձ ուղարկողի կամքը անեմ եւ նրա գործը կատարեմ։ Եվ ապա Հովանու 6:38-ի մեջ Տերը իր շուրջը հավաքված բազմության եւ ժողովրդին Աստծո պատրաստած հոգեվոր փրկության ծրագրի գործադրության մասին խոսելով այսպես ասեց. Ես երկնքից իջա, որ ոչ թե իմ կամքս անեմ, այլ ինձ ուղարկող հոր կամքը։ Սա է ինձ ուղարկող հոր կամքը, որ այն ամենը, որ նա ինձ տվավ, նրանցից չկորցնեմ, այլ հետին օրումը հարուցանեմ նրանց։ Եվ սա է ինձ ուղարկողի կամքը, որ ամեն ով որ տեսնե որդուն եւ հավատա նրան, հավիտենական կյանք ունենա, եւ ես հետին օրումը կհարուցանեմ նրան։ Ուրեմն տեսնում ենք, թե Աստված մեղավոր ու մեղքի հետևանքով հավիտենական կորստյան, այսինքն դժոխքի եւ Աստծո հավիտենական սուրբ արդար բարկության դատապարտված մեղավոր մարդուն իր ահռելի, անխուսափելի եւ անվերջանալի պատժից փրկելու համար աշխարհի հիմունքները դնելուց առաջ նախքան որևէ բան ստեղծելը անցյալի հավիտենականության մեջ նախասահմանել էր, որ այն մեղավոր մարդկանցից ոմանց պիտի ողորմեր, նրանց համար ու նրանց փոխարեն ինքը իր որդին աշխարհ ուղարկելով նրանց տեղ ուղարար կյանք պիտի ապրեր եւ նրանց փոխարեն այն իր ուղարար կյանքը մահով պիտի պատժեր, որպեսզի այդ մարդկանց մեղքի պատիժը հատուցանելով իր աստվածային սուրբ զայրույթը հագեցներ, արդարությունը տեղի ունենար եւ նաեւ ողորմությունը շնորհք տեղացնելով իր սիրելի որդու համար ժողովուրդ եւ ժառանգություն կազմեր։ Այս էր Հիսուսի համար Հայր Աստծո ծրագրած ծրագիրը, կամքը, գործը։ Բայց այս ծրագիրը գործադրելու համար կարիքը կար
պետք էր, հարկադիր պայման էր, որ Հիսուս որպես Աստծո որդի իր աստվածությունը ծածկելով ճշմարիտ ու կատարյալ մարդկային բնություն ստանար։ Այդ հարկադրության հիման վրա էր, որ նա որպես կատարյալ ու ճշմարիտ մարդ ծնվեց եւ մեծացավ եւ կատարյալ եւ ուղղարար մարդկային կյանք ապրեց, որպեսզի այն իր կատարյալ ուղղարար մարդկային կյանքը մահով զոհի, իր տված զոհով մեղքի պատժահատույցը վճարի եւ այդ անելով իրեն հավատացողների փոխարեն նրանց համար փոխանորդական քավություն կատարի։ Այս իմաստով էր, որ նա Մարկոս 10:45-ի մեջ ասեց, թե մարդի որդին չեկավ, որ իրեն ծառայեն, այլ որ նա ծառայի եւ իր անձը շատերի տեղ փրկանք տա։ Տեր Հիսուս գործադրեց այնինչ, որ Հայրն Աստված ծրագրել էր, ու Սուրբ Հոգին մատակարարում է այնինչ, որ Տեր Հիսուս գործադրեց իր մահով, կյանքով ու բոլոր նրանց, ովքեր Աստծո նախասահմանյալ ծրագրում ընտրված ու նախասահմանված են ստանալու Հիսուսով կատարած փրկությունը, Աստծո Հոգին մատակարարում է Հիսուսով կատարյալ կերպով հնազանդության ենթակա դարձրած փրկությունը։ Այս իման վրա է, որ Հիսուս ասում է, թե պետք է, որ ես գնամ, պետք է, որ ես շատ չարչարվեմ, պետք է, որ ես սպանվեմ ու պետք է, որ ես երրորդ օրը հարություն առնեմ։ Պետք է նրան չարչարվել, որովհետև դա պիտի կատարեր հնուց Աստծո կողմից խոստացված փրկչի կյանքում եւ նա իր կյանքում պիտի գործադրեր բոլոր օրենքն ու մարգարեությունը։ Աստծո օրենքը պահանջում է, որ մեղքը մահով պատժվի։ Աստծո դեմ կատարված մեղքը միայն մեկ կերպ է ներվում, ու այն էլ երբ դրա համար մահ է տեղի ունենում եւ մեղավորը մահով է պատժվում։ Ծննդոցի առաջին էջերից սկսյալ Եդեմի պարտեզում Աստված Ադամին եւ Եվային զգուշացրեց եւ նրա խոսքին, եթե աննազանդություն չանեին, նրա դրած կանոնն ու սահմանը չանցնեին ու այն մի նշանակված ու դրանից ուտելու արգելված պտղից չուտեին, նրանք կապրեին, իսկ հակառակ պարագային, եթե նրանք աննազանդություն անեին, Աստծո դրած օրենքին մտիկ չտային, նրանք այն արգելված պտղից ուտեին, Աստված ասել էր, թե կերած օրը մահով պիտի մեռնեին։ Իսկ նոր կտակարանում Հռոմեացիս 6:23-ի մեջ Աստվածաշունչն ասում է, թե մեղքի վարձքը մահ է։ Իսկ Աստծո դրած այս օրենքի տակից դուրս գալու համար, օրենքի տակ մտանք, մեղքի անեծքը մեր վրա եկավ, որտեղ մեր նախահայր Ադամն ու նախամայր Եվան Աստծո օրենքին աննազանդ եղան եւ մեղքի անեծքը իրենց վրա եկավ, որն է մահը։ Ուրեմն այս օրենքի եւ օրենքի անեծքի բեռան տակից դուրս գալու համար, այդ օրենքի խախտման հանցապարտությունից եւ դատապարտությունից ազատվելու համար, ելք եւ ճանապարհ բացելու համար Աստված ինքը ծրագրեց, որ հենց իր հարաճադրությամբ, իր ողորմության շնորհքի եւ մեծ սիրույն համար, իր արդարությունն ու ողորմությունը իրարու հետ հաշտեցնելու նպատակով հենց իսկ իր որդուն աշխարհ ուղարկեց, որ իր մշակած ծրագիրը գործադրի։ Այս ուղղությամբ Գաղատացիս 4:4-ից կարդում ենք Աստվածաշնչում, թե երբ որ ժամանակի լրումը եկավ, Աստված ուղարկեց իր որդին կնկանից ծնված եւ օրենքի ներքև եղած, այսինքն օրենքի տակը մտած, որպեսզի օրենքի տակ եղողներին, այսինքն մեզ, փրկի, որպեսզի որդեգրություն, այսինքն Աստծո որդեգրություն ստանանք։ Այս պատճառով էր, որ Հիսուս ասեց, պետք էր, որ ես շատ չարչարվեմ, պետք է, որ ես սպանվեմ։ Եսայի մարգարեության 55-րդ գլխի 4-րդ համարից սկսյալ մեր տեղ մեղքի տառապանքը եւ չարչարանքը կրող ու մեր փոխարեն
մեղքի մահապատիժը իր վրա առնող ազատարար Մեսիա կամ Քրիստոսի մասին այսպես ենք կարդում. Հիրավի, այսինքն իսկապես, նա, այսինքն Քրիստոսը, Մեսիան, մեր ցավերը վեր առավ եւ մեր վշտերը բեռնեց իր վրա, բայց մենք նրան պատուհարված էինք համարում, Աստվածանից զարկված եւ նկուն եղած։ Նա մեր մեղքերի համար վիրավորվեց եւ մեր անօրենությունների համար հարվածվեց։ Մեր խաղաղության պատիժը, այսինքն Աստծո հետ խաղաղվելու պատժահատույցը, մեր խաղաղության պատիժը նրա վրա եղավ եւ նրա վերքերովը մենք բժշկվեցինք։ 7-րդ համարում կարդում ենք. նա անիրավություն կրեց եւ չարչարվեց։ 8-րդ համարի մեջ իմ ժողովրդի մեղքի համար նա զարկվեց։ 10-րդ համարի մեջ Յահվեն հաճեց նրան զարկել, ցավեցնել, երբ որ նրա հոգին կամ ավելի ուղիղը նրա կյանքը մեղքի զոհ արավ։ Նա սերունդ պիտի տեսնի եւ օրեր երկայնացնի եւ Տիրոջ հաճությունը պիտի հաջողվի, այսինքն Տիրոջ կամքը, Տիրոջ ծրագիրը պիտի գործադրվի նրա ձեռքովը։ Նա իր անձը մահվան մատնեց եւ հանցավորների հետ հաշվեցավ եւ նա շատերի մեղքը վեր առավ եւ հանցավորների համար միջնորդեց։ Այս մարգարեությունը Հիսուս իր կյանքում կատարելու համար, այս աստվածային ծրագիրը գործադրելու համար եւ իմ ու քո նման եւ մեր պես բյուրավոր մեղավորների համար փրկության, ազատության, քավության, Աստծո առջև արտարանալու, Աստծուն հավիտենապես որդեգրվելու եւ մեզ հավիտենապես ուղարար կանգնեցնելու եւ մեզ Աստծո երկնային թագավորության արժանի դարձնելու համար պետք էր Հիսուսին այս ծրագիրը կատարեր։ Պետք էր նրան սպանվել, որպեսզի նրա տված կենսակինը մեր փոխարեն Աստծո օրենքը լրացներ, արդարությունը տեղը բերեր, Աստծո պահանջքը եւ մեղքի ու մեղավորի դեմ նրա սուրբ ցասումը եւ զայրույթը հանդարտեցներ եւ մեր մեղքերի հանցապարտությունը մեզանից հեռացներ։ Եթե Հիսուս չմեռներ, չսպանվեր, մենք բոլորս անկասկած հավիտյան մեր մեղքերի մեջ մնալով երբևիցե չէինք կարող Աստծո առաջին արտարանալ եւ նրա բարկությունից ազատվել ու հավիտենապես մեր մեղքերի պարտահատույցը պիտի վճարեինք հավիտենական դժոխքի մեջ ու դա երբևիցե բավարար պիտի չլիներ, որովհետև մենք մեռանք մի մեղավոր կյանք ապրելուց հետո։ Եթե Հիսուս խաչի վրա իր կյանքը չզոհեր, ես ու դու ու մեր նման բյուրավոր փրկյալներ երբևիցե հավատքով փրկության հնարավորությունը չէինք ունենալ եւ մենք միմիայն Աստծո արդարությանը պիտի արժանանայինք ու մեր մեղքերի համար պատժվելով մեր երկրավոր կյանքից հետո անմիջապես արդար կերպով հավիտենական դժոխքում պիտի հայտնվեինք այնտեղ հավետ չարչարվելու համար։ Դրա համար պետք է որ Հիսուս սպանվեր, մեռներ։ Իսկ նմանապես պետք էր որ նա երրորդ օրը մեռելներից հարություն առներ։ Ինչու՞։ Որովհետև նա որպես մեր միջնորդը, որպես իրեն հավատացող ու վստահող մարդկանց ու իրմով փրկված մարդկանց քահանայապետը, երբ որ հարություն առավ ու երկինք համբարձավ, նա հոր Աստծո ներկայության մեջ մտավ, երկնային Սուրբ Սրբոցը մտավ ու այնտեղ թագադրվելով քահանիստ եղավ։ Նա որպես քահանայապետ իրմով փրկյալներիս ներկայացուցիչը իր կյանքի գինը Աստծո ներկայության առաջին դրած նրա գահի առջև թափելով Աստծուն հանդարտեցրեց, Աստծո
մեղքի եւ մեղավորի դեմ ունեցած սուրբ բարկությունը իջեցրեց եւ այսպիսով մեզ համար սուրբ սրբոցը մտնելով նա մեր տեղ ու մեր փոխարեն մեզ իշահ մեզ համար քավություն կատարեց Այս հիման վրա է, որ Եբրայեցիս 9:23-ից սկսյալ Աստծո խոսքը Քրիստոսի հարության եւ երկինք գնալու հարկադրության մասին, անհրաժեշտության մասին է խոսում եւ այսպես է ասում. Արդ հարկավոր է։ Հարց պիտած թե ինչու է հարկավոր։ Արդ հարկավոր է, որ երկնքում եղած բաների օրինակները այսպիսի բաներով սրբվեն, բայց բուն երկնավորները դրանից ավելի ազնիվ պատարագներով, նշելով Քրիստոսի պատարագը։ Վասնզի Քրիստոսը ոչ թե ձեռագործ սրբարանը մտավ, որ ճշմարիտի օրինակներն էին, այսինքն այն ձեռագործ տաճարները հին ուխտի մեջ ճշմարիտ Տերոջ ներկայության օրինակն էին, այլ նա բուն իսկ երկնքի մեջ մտավ, որ հիմա Աստծո երեսի առաջին մեզ համար երևի, ոչ թե որպես շատ անգամ իր անձը պատարակ մատուցան է, ինչպես քահանայապետը, որ ամեն տարի մտնում էր սրբության սրբությունը օտար արյունով, այսինքն կենդանիների անասունների արյունով, ապա ոչ թե պետք էր շատ անգամ չարչարվեր, բայց հիմա ժամանակների վերջումը մեկ անգամ հայտնվեցավ, որ մեղքը դեն գծե իր պատարագով, ինչպես սահմանված է մեկ անգամ մեռնել ու նրանից հետո դատաստանը, նույնպես էլ Քրիստոսը մեկ անգամ պատարագվեց շատերի մեղքը վերառնելու համար եւ երկրորդ անգամ առանց մեղքի կհայտնվի իրեն սպասողների փրկության համար։ Ուրեմն տեսնում ենք որ Քրիստոս պետք էր Երուսաղեմ գնար, պետք էր այնտեղ շատ չարչարանքներ կրեր, պետք էր այնտեղ սպանվեր, մեռներ իր կյանքը տար եւ պետք էր երրորդ օրը հարություն առներ, Աստծո մոտ գնար, որպեսզի մեզ համար արտարություն կատարեր, մեզ համար արտարություն աներ, մեզ իր կյանքի եւ մահվան արժանիքով Աստծո առջև իրեն վստահողներից արդարացներ։ Այս է արդարացման վարդապետության հիմքը։ Դրա համար պետք էր Հիսուսին չարչարվեր, մեռներ, երրորդ օրը հարություն առներ եւ համբարձվեր։ Երկրորդ կետում տեսնում ենք Պետրոսի մարդկային մտայնությունը։ Հենց որ աշակերտները լսում են Հիսուսի Երուսաղեմ գնալու, շատ չարչարվելու, մինչև անգամ նրա սպանվելու եւ երրորդ օրը հարություն առնելու այս ծրագրի մասին, թե դա անհրաժեշտ էր, որ նա գնար եւ դա պետք էր, որ նա բոլոր այս իրողությունները ճաշակեր, անմիջապես տեսնում ենք Պետրոսին, ու մասին կարդում ենք 22-րդ համարում, թե Պետրոսը Հիսուսին մի կողմ տանելով սկսեց նրան հանդիմանել եւ ասել. «Քավ լիցի քեզ Տեր, այդ չլինի քեզ»։ Այստեղ նախ տեսնում ենք Հիսուսի խոնարհությունը, նրա հեզությունը, նրա ազնվահոգի իրական ճշմարիտ ու կատարելապես մարդկային բնությունը, որով Պետրոսը այդ բոլորը տեսնելով համարձակվում է Հիսուսին որպես մի ընկեր վարվել ու ոչ թե որպես աստվածային երկնքից իջնող իր կյանքի Տեր գերիշխան Աստվածը։ Նա Հիսուսին չի նայում որպես նույնիսկ մի կրոնական եւ ազգային առաջնորդ։ Աշակերտների վրա Հիսուսի թողած տպավորությունը այնքան մտերիմ, այնքան խոնարհաբարո, այնքան հեզահոգի, այնքան ծառայանվեր մի տպավորություն էր, որ Պետրոսը հանդգնեց Հիսուսին մի կողմ քաշել ու նրան հանդիմանել։ Նա Հիսուսին ասեց. «Քավ լիցի քեզ Տեր, սա չլինի քեզ»։ Քավ լիցի հայերեն գրաբար լեզվով գործածված խոսք է, որը նշանակում է երբևիցե այդպես չլինի քեզ կամ Աստված չանի։ Մենք էլ նույն ասացվածքը ասում ենք, հենց որ մի գեշ եւ ցավալի եղելության մասին ենք ակնարկում, ասում ենք ձեզանից հեռու լինի
կամ Աստված մի արած, կամ Տերը հեռու պահի։ Հիսուսին քավ լիցի ասելով, Պետրոսը Տիրոջն ասում է, քո ասածները լավ բաներ չեն։ Ուստի մեր փափակն ու մաղթանքն է, որ այդպիսի բաներ երբևիցե քեզ չլինեն։ Եվ մենք ցանկանում ենք, որ Աստված դրանց քո կյանքից հեռու պահի։ Նկատի առեք, որ 23-րդ համարում չենք կարդում, որ Պետրոսը հանդիմանեց Հիսուսին, այլ կարդում ենք, թե Պետրոսը սկսեց հանդիմանել Հիսուսին։ Ինչու այդպես թարգմանված, որովհետև հունարեն բնակիր քերականությամբ այս հանդիմանել բայը անվերջանալի ներկա եղանակով է թարգմանված։ Նրա հոլովումը հունարեն քերականության մեջ անվերջանալի ներկա եղանակով է հոլովված։ Մենք հայերեն լեզվի քերականության մեջ այսպիսի եղանակ չունենք, ու հենց այդ պատճառով էլ Պետրոսի արածը թարգմանվել է սկսեց հանդիմանել ասելով։ Սա ցույց է տալիս, թե Պետրոսը շարունակաբար, կրկնաբար ու անվերջ Հիսուսին հանդիմանում էր։ Նա սկսեց Հիսուսին հանդիմանել ու այնքան շատ էր կրկնում, որ կարծես թե դրա վերջը չկա։ Սա մի ձեռքի վրա Պետրոսի նախանձախնդրությունն է հայտնում, իսկ մյուս ձեռքի վրա նաև նրա նախ ենթադրությունն է ցույց տալիս։ Թեպետ Պետրոսը Տիրոջ սիրում էր, նրան վստահում էր, ամեն բան թողել էր ու նրա հետևից էր գնացել, բայց նույն պահին Պետրոսը ինքնավստահության հենված իր միտքը մարդկային բաների վրա էր հենել եւ այդ ուղղությամբ էր մոտենում իր լսած բաներին ու իր շուրջը տեղի ունեցած իրավիճակներին եւ դրա համար էլ նա չէր փափակում, որ դրանցից որևէ մեկը Հիսուսի կյանքում իրականանար։ Նա իր համոզումը իր մարդկային հասկացողության, մարդկային իմացածին, մարդկային տրամաբանության, մարդկային փորձառության եւ մարդկային տեսանկյունին հենված էր կազմել։ Պետրոս համոզված էր, թե կարիք չկար, որ Հիսուս Երուսաղեմ գնար, շատ չարչարվեր, հետո էլ սպանվեր ու հետո էլ հարություն առներ։ Կարիք չկար։ Բայց իրականության մեջ նա չէր անդրադառնում, որ իր ասածով եւ իր արարքով նա Աստծո ծրագրին էր հակառակում եւ չարի ուզածն ու փափակներ կատարում։ Դա սատանան էր, որ չէր ուզում, որ Հիսուս մեղավորների փոխարեն խաչը բարձրանար եւ հետո էլ հարություն առներ։ Ինչու՞, որովհետեւ խաչի մահվամբ եւ իր փառավոր հարությամբ Տերը չարի բոլոր ազդեցությունը եւ բռնակալությունը իրեն հավատացողների համար չեզոքացրեց։ Նայեցեք ինչ ենք կարդում Կողոսացիս 2:13-ից սկսյալ, ուր Աստծո խոսքը մեզ բացատրում է, թե Քրիստոս իր մահվամբ եւ հարությամբ իր մով փրկյալների համար ինչ արավ։ Առաքյալն ասում է. «Եվ ձեզ, այսինքն հավատացյալներիս, որ մի ժամանակ մեռած էիք մեղքերումը եւ ձեր մարմնի անթլպատությունումը իր հետ, այսինքն հարուցյալ Քրիստոսի հետ, կենտանացրեց բոլոր մեղքերը ձեզ շնորելով, այսինքն ձեզ ներելով, եւ ջնջեց այն մեզ հակառակ ծերագիրը հրամաններովը, որ մեզ հակառակ էր, եւ նրան վեր առավ մեջտեղիցը եւ խաչափայտի վրա մեխեց, իշխանություններին եւ պետություններին մերկացնելով։ Սա ակնարկում է չար ոգիների իշխանություններին, ոչ թե մարդկային պետություններին, սատանայի պետությանը, սատանայի տիրապետությանը։ Իշխանություններին եւ պետություններին մերկացնելով հայտնապես ամենի առաջին դրանց խայտարակեց եւ դրանց հաղթանակեց իրենում իր մեջ։ Հիմա տեսնում եք, թե ինչու չարը չի ուզում, որ մարդիկ փրկվեն։ Ամեն անգամ, որ մեկը Աստծո Սուրբ Հոգուց է վերածնված, հավատում է, դարձի է գալիս ու փրկվում է, նրա դեմ նրա մահվան ամպաստանող պատժագիրը, այն մեղավորի կյանքի դեմ եղող մուրհակը խաչի վրա է կանգվում եւ ապազդու է դառնում։ Հիսուս վճարեց այդ մուրհակը։
Այսպիսով սատանան եւ նրա մեղավորի վրա ունեցած հեղինակությունը, մահը, մեղքի վարձքը, չարի տիրապետությունը, սատանայի բռնակալությունը այդ մարդու վրայից ընկնում է, քայքայվում է, ոչնչանում է, տարալուծվում է, անհետանում է, խայտառակվում է, մերկանում է։ Այդ փրկված անհատը չարի տիրապետություն տակից դուրս է գալիս եւ Հիսուսի լույսի թագավորության մեջ է փոխադրվում։ Ուստի ամեն անգամ, որ մի մեղավոր փրկվում է, նա առաջին հարությանն է մասնակցում եւ այսպիսով չարը, մեղքը եւ մեղքի վարձքը մահը խայտառակվում է, մերկանում է, պարտվում է։ Այդ պատճառով է, որ չարը երբեք չի ուզում, որ Աստծո փրկության ծրագիրը որևէ մեկի կյանքի մեջ իրականանա։ Պետրոսը, երբ որ Հիսուսին ասեց, թող քո ասածները քեզ չլինեն, դա ոչ թե Աստծո ծրագրի համեմատ մի արտահայտություն էր, այլ ճիշտ ընդհակառակը, դա չարի փափակի համեմատ մի խորհուրդ էր։ Այս եղելությունը մեզ հավատացյալներիս համար խիստ ահազանգիչ եւ կարևոր դաս է, որ մենք զգույշ, զգոն եւ զգաստ գտնվելու ենք, որ չլինի մեր մարդկային նախանձահույզ զգացումներով տարված եւ մարդկային տրամաբանության եւ մարդկային մտածելակերպին հենած ակամա անենք ճիշտ այն, ինչ որ չարն է ուզում եւ հակառակվենք Աստծո ծրագրին։ Եվ ընդհանրապես մարդկային զգացումներին հենվողներ անում են հենց այդ, սխալվում են, չարի ուզածն են անում, չարի ծրագիրն են առաջադրում եւ Աստծուն հակառակում են, Աստծո խոսքին հակառակում են, հակասուրբգային վարդապետություններ եւ ուսուցմունքներ են հնարում։ Երրորդ կետում տեսնում ենք Հիսուսի հանդիմանությունը եւ հրահանգը։ Պետրոս իր շարունակական հանդիմանության ավարտից անմիջապես հետո 23-րդ համարում կարդում ենք, թե Հիսուսը դարձավ, ասեց Պետրոսին. Հետիս գնա Սատանա, դու գայթակղություն ես ինձ, որովհետև դու միտք չես անում Աստծո, այլ մարդկանց բաները։ Այսինքն դու միտքդ չես դնում Աստծո բաների վրա, այլ միտքդ հենում ես մարդկանց բաների վրա, այսինքն քո բաների վրա։ Հիսուսի բերանից դուրս եկած այս խոսքը Պետրոսի համար սաստիկ ցնցիչ, չափազանց սուր եւ խորապես խոցելի եղած պիտի լիներ։ Գոնե մակերեսային առումով Պետրոսը իր կարծիքով, իր մտայնությամբ, իր ենթադրությամբ ու իր կարողության ու հասկացածի հիման վրա ուզեց Հիսուսին իր սերը, իր հավատարմությունը, միգուցե իր հարգանքը եւ իր ընկերային պաշտպանությունն ու բարեմաղթանքները արտահայտել։ Բայց նա այդ իր կատարած արտահայտությունը իր զգացումների եւ մարդկային մտքի վրա հենած, նա որպես սատանայի խոսք ու չարից բխած խորհուրդ կատարեց։ Պետրոս չէր ուզում, որ իր Տերը եւ իր ընկեր բարեկամ Հիսուսը մեռներ։ Նա մի րոպե նույնիսկ չէր կարող երևակայել, թե Հիսուս պիտի տանջվեր եւ շատ չարչարվեր։ Նրա զգացումները չէին փափակում ու չէին թույլատրում, որ նա ինքը այդպիսի տառապալի տեսարանի ականավկան դառնար։ Թեպետ այդ բոլորը արտաքնապես Հիսուսի երկրավոր ու մարդկային բարօրության համար էր թվում, բայց իրականության մեջ չարը Պետրոսի զգացումները իր ձեռքը առնելով, նրա միտքը մարդկային տրամաբանության վրա հենված տալով, ճանանում էր Հիսուսին իր հոր ծրագրից հնազանդելուցը գլորեցնել, սայթաքեցնել, մոլորեցնել, շեղել, խոտորեցնել։ Պետրոսը Հիսուսին քավլիցի Տեր ասելով ուզում էր ասել, որ Տեր, այս քո ծրագիրը շատ ցավոտ է, չափազանց պահանջաղոտ է եւ անչափ վտանգավոր է եւ իրականության մեջ կարիք չկա, որ դու քեզ այսպիսի մի կացության մատնես։
Սատանան էլ Պետրոսի միտքը մարդկային բաների վրա հենելով ուզում էր փաստել, թե իր ձևը եւ ծրագիրները Աստծո ձևից ու ծրագրից շատ ավելի լավն է։ Եվ ճանանում էր իր սատանայական խորամանկությամբ Աստծուն իր չար կամքին հնազանդեցներ եւ նրան պարտության եւ նվաստության ենթարկեր։ Ցավոք սրտի, այս օրերիս նույն դեպքը իրականանում է հենց մեր կյանքերի, մեր շրջանակների ու երբեմն էլ մեր եկեղեցիների եւ հավատացյալների կյանքում։ Մարդիկ իրենց որոշումները կայացնելու համար, իրենց շուրջ տիրող իրավիճակները հասկանալու ու դրանց հետ մարտնչելու համար փոխարեն Աստծո խոսքի ուղիղ, հստակ, հայտնված ուսուցմանը հենվելով այդ իրավիճակները քննեն, նրանք հենվում են իրենց զգացումներին, իրենց մարդկային տրամաբանությանը, իրենց մշակութային ու պապենական սովորություններին ու ասացվածքներին, իրենց իմացածին, իրենց փորձառության, իրենց բնական ձիրքերին եւ կարողություններին, իրենց նյութական աղբյուրներին եւ հնարավորություններին ու կամ էլ մտիկ են տալիս ու հենվում են իրենց նման ուրիշ մարդկանց եւ հաճախել մեղավոր մարդկանց տված աշխարհային եւ հակասուբկրային խորհուրդներին ու մտքերին։ Այսպիսի պարագաներում եւ այսպիսի մարդկանց բաների վրա միտք դնողների միջոցով չարը առիթը օգտագործում է եւ տիրոջ դաշտի մեջ, մարդկանց կյանքի մեջ, եկեղեցի մեջ, շատ հավատացյալների կյանքում, նրանց ընտանիքում, նրանց գործում, նրանց շրջապատում իր սատանայական քայքայիչ, խորտակող եւ խանգարիչ ավերումներն է վնասներն է հասցնում։ Տերը Աստծո ծրագիրը բացահայտելուց հետո, դրա հարկավորությունը արտահայտելուց հետո, երբ որ Պետրոսի բերանից լսում է քավլիցի բառերը, դրանց անմիջապես որպես իր անձի դեմ հակառակություն է համարում եւ որովհետեւ Աստծուն հակառակողը չի կարող Աստծուց լինել ու դա անպայման միայն չարից պիտի լինի, անպատճառ Աստծո կամքին հակառակ ու Աստծո ծրագրի հակառակ աշխատողը չարն է։ Ուստի Տերը անմիջապես Պետրոսից քավլիցի բառերը լսելուն պես շատ սուր, շատ ցնցիչ, շատ անմիջական, շատ ուղղակի կերպով նրան սաստելով հրամայում է եւ Պետրոսի միջոցով աշխատող սատանային հրաման է տալիս, որ նա նրա ետևը անցնի։ Այսինքն նրա աչքի առաջից եւ նրա ներկայությունից հեռանա, նրա արջևից վռնդվի գնակորի։ Սա Պետրոսին ուղղված վիրավորանք չէր։ Այլ ընդհակառակը, սա Պետրոսին չարի ազդեցության տակ ընկնելուց եւ նրա խաբկանքներից պաշտպանելու ամենալավ եւ ամենաազդեցիկ եւ ամենաողորմելի եւ ամենաշնորհալի արարքն էր, որ Տերը Պետրոսին արավ։ Տերը սրանից առաջ սատանային մի անգամ եւս էր սաստել նմանապես եւ այդ նմանատիպ հրաման էր տվել։ Մատթեոս 4:10-ի մեջ սատանան Հիսուսին եռապատիկ փորձելուց հետո դրանցից ամեն մեկի մեջ Հիսուս երբ Աստծո խոսքին հենվելով ամեն մի փորձության հաղթանակը տարավ, վերջին անգամ սատանային հաղթահարելուց հետո Տերը դարձավ սատանային ասեց. «Դեն գնա սատանա»։ Այսինքն գնա կորի, հետից գնա, այլևս աչքից չերևաս։ Ու 11-րդ համարում անմիջապես կարդում ենք. այն ժամանակ սատանան թողեց նրան եւ ահա հրեշտակներ մոտ եկան եւ ծառայում են նրան։ Տերը իր հակառակորդին շատ լավ է ճանաչում։ Նա նրա բոլոր հնարքներից լավատեղյակ է։ Երբեք Աստված եւ սատանան հավասար եւ հակառակ ուժեր չեն։ Այդ սխալը չանեք։ Աստված սատանային հավասար ուժ չի։ Աստված արարիչ է, սատանան արարած է։ Երկնքից գետին տարբերություն կա։ Աստված արարող է, ստեղծող է, ամենակալ գերիշխան, կյանք հառաջացնող է, սատանան պարզապես մի ստեղծված էակ է։ Թեպետ հակառակ է Աստծուն, բայց հավասար չի։ Երբևիցե։ Տերը սատանային այն առաջին բանսարկուն, հին օծը, ստախոսը, ստության հայրը կոչեց։
Սատանան իմանում է, որ խաչի տակ մեղավորներ իրենց մեղքերից են փրկվում եւ հավիտենական կյանք են ստանում, Աստծո որդիկ են դառնում։ Սատանան գիտե, որ հենց որ մեկը վերստին ծնվելով հավատում ու դարձի է գալիս, փրկվում է եւ այլևս ոչ ոք չի կարող նրան Հիսուսի ձեռքից խլել։ Սատանան իմանում է, որ Հիսուսի մարդկային բնությունը չէր նախընտրում ցավը, տառապանքը, ճարճարանքը, մահը, այն էլ խաչի մահը։ Նա գիտեր, որ Հիսուս մարդու համար խաչելության ցավից ազատվելը մի խիստ ահավոր ու իրական փորձություն էր եւ դրա համար էլ նա Պետրոսի բերանով ուզում էր Հիսուսին փորձության մեջ գցած լիներ։ Նրան իր հայր Աստծո ծրագրած ծրագիրը կատարելուց ուզում էր խոտորեցնել։ Նրա կատարյալ ուղղարարությունը եւ նրա կատարյալ օրինապահությունը ուզում էր խախտման ենթարկել, վիրավորեր, արատավորեր։ Որովհետև Պետրոսը թեպետ անգիտակցաբար, բայց եւ այնպես իրականապես սատանայի մտայնությունն էր արտահայտում, դրա համար էլ Հիսուս Պետրոսին ուղղած իր հանդիմանության մեջ նրան ասեց. դու ինձ կայթակղություն ես։ Այսինքն դու ինձ փորձության ես մատնում։ Դու իմ մարդկային բնությանս գաղափար ես առաջարկում ու ինձ առաջարկում ես, որ ես որպես մարդ Աստծո դեմ մեղանչեմ։ Դու այսպես ես վարվում, որովհետև քո միտքդ մարդկային բաների վրա ես դրել ու Աստծո բաների վրա չես հենել քո միտքդ։ Հիմա տեսնում եք, թե որքան կարևոր, որքան հարկավոր եւ որքան անհրաժեշտ է այսօր մենք հավատացյալներս բոլոր պարագաների մեջ, ամեն տեսակ իրադարձությունների ընթացքում, որ մենք մեր մտքերը Աստծո բաների վրա հենենք, մեր առօրյան այդպիսի դիտանկյունով սկսենք, մեր որոշումները Աստծո բաների վրա մտորելով կայացնենք, մեր ասելիքները այդպիսի ասենք, մեր քայլերը այդ հիման վրա առնենք, մեր անելիքը այդ հիման վրա գործադրենք։ Սիրելիներ, այս օրերիս մեր շրջապատում շատ բան է տեղի ունենում եւ մեծավ մասամբ դրանք մեզ շվարեցնող, ցավ պատճառող, նեղություն տվող, անհանգստացնող, տուժող, վշտացնող, լացեցնող, կոծի եւ ողբանքի մատնող բաներ են։ Սակայն այդ բոլորով հանդերձ մենք մեր պարագաներին եւ մեր շուրջ գտնվող իրավիճակներին նայելու ենք մեր մտքերը ոչ թե մարդկային բաների վրա հենած, ոչ թե մարդկային կյանքի ակնոցով ու պրիզմակով դիտված, այլ մենք մեր կացությունների հետ մարտնչելու եւ դրանց վրա հաղթական գտնվելու համար եւ դրանց բոլորի մեջ Աստծուն փառավորելու համար պետք է մեզ, որ մեր մտքերը նորոգենք Աստծո խոսքով ու մեր մտքերը հենենք Աստծո խոսքի ուղիղ եւ ճշմարիտ դասական վարդապետության վրա։ Երբ այսպես անենք, այն պահին մեր թե հոգին եւ թե մարմինը շատ ցավերից, շատ խոցերից, շատ վնասներից ու շատ վտանգներից ապահով եւ զերծ կմնա։ Եվ ամենակարևորն այս է, որ նույնիսկ եթե ցավ էլ որ քաշենք, երկրավոր կյանքում կորուստ ու տուժանք էլ որ ունենանք, այդ բոլորի մեջ մեղանչության առիթ չենք տալ, հոգևորապես վնաս չենք կրել, հոգևոր վնաս չենք առաջացնել, սատանայի փորձությունից չենք պարտվել եւ ամենակարևորը Աստծո անունը ոչ թե միայն չենք արատավորել, այլ նրան շատ փառք կբերենք։ Հարց տամ քեզ. ինչ բանի վրա է հիմնված քո միտքը, մարդկանց բաների վրա, թե ոչ Աստծո բաների վրա։ Իմանում ես, թե որտեղից կարող ես ստանալ Աստծո բաների մասին մեզ տրված տեղեկությունները, գիտելիքները եւ հայտնությունները։ Դա տրված է մեզ բացարձակապես եւ միայն Աստծո խոսքի մեջ։ Աստծո խոսքը Աստծո հայտնված ու հայտնաբերված կամքն է մեզ համար։ Ուզում ես իմանաս Աստված ինչ է կամենում քեզ համար, կարդա Աստվածաշունչը։
Ուզում ես իմանաս Աստված ինչ է ասում քեզ, կարդա, սերտիր Աստվածաշունչը։ Ուզում ես որ Աստված քեզ հետ խոսի, կարդա, մտորիր Աստվածաշունչը։ Ուզում ես որ Աստված քեզ հետ բարձրաձայն խոսի, բարձրաձայն կարդա Աստվածաշունչը։ Միտքդ նորոգում ես ամեն օր Աստծո խոսքով։ Առօրյայիդ մեջ, օրդ սկսելուն պես, ինչ բանի վրա ես հիմնված, սկսում օրդ։ Արդյոք ապրում, անում, խոսում, վարվում, քայլում, այս բոլորը անում ես Աստծո խոսքի վրա հենած մտքով, թե ոչ անում ես քո իմացած, քո մարդկային, քո տրամաբանության, քո ձիրքերի, քո կարողությունների, քո աղբյուրների, քո փորձառության վրա հիմնված ու քո զգացումների հիմնված։ Ինչն է լուսավորում կյանքիդ եւ առօրյայիդ ամեն մի քայլափոխը։ Պիտի վերջացնեմ այս համարով։ Սաղմոս 119-105-ի մեջ Դավիթը իր միտքը Աստծո բաների վրա հենած, Աստծո խոսքին հենած, իր ամեն մի օրվա քայլը Աստծո խոսքից լուսավորված, այսպես է վկայում. քո խոսքը ճրագ է իմ ոտների համար եւ լույս իմ ճանապարհների համար։ Աղոթենք։ Ով Տեր, սրտի խորքից փառք ենք տալիս քեզ խոսքիդ համար, որ մեզ բացահայտում ես քո կամքդ։ Ով Տեր, շնորհք արա մեզ, որ մենք մեր առօրյան, մեր երկրավոր կյանքը ու այդ կյանքի մեջ բոլոր իրավիճակների, պարագաների միջից անցնելիս, ամեն օր, ամեն պարագայից մեր միտքը կազմենք, մեր միտքը հենենք, մեր միտքը տնենք Աստծո բաների վրա ու ոչ թե մարդկանց ու մարդկային բաների վրա։ Տեր, օրհնիր մեզ, օգնիր մեզ, կահավորիր մեզ քո խոսքի ճշմարտությամբ, որ քո լույսով առաջնորդվենք եւ մեր քայլերը առնենք քո խոսքի լույսին, որ մեր շավիղները ուղիղ գտնվեն եւ քեզ շատ փառք բերենք։ Տեր Հիսուսի անունով ենք խնդրում։ Ամեն։